Ընթացքում մոտենան, ես այս պահին ունեմ տեղեկատվություն տեկին Էլինար Վարդանյանին, որ ճանապարհին է, և շուտով ամենայն հավանականությամբ կմիանա մեզ, և մեր մյուս գործընկերներն էլ հույս ունեմ կմոտենան։ Հետո եք սկսել հանձնաժողովի աշխատանքը, ինչպես նախապես հանձնաժողովը որոշում էր կայացրել, հանձնաժողովի աշխատանքներին հրավիրում ենք մենք անձանց, ովքեր ժամանակին պաշտոնավարել են այն ոլորտներում, որի շրջանակներում իրականացվել են ռազմական դրությամբ պայմանավորված Հայաստան Համահայկական Հիմնադրամի միջոցների օգտագործմամբ ծրագրերի իրականացման ժամանակահատվածում և այն անձանց, ովքեր որ ներկայումս նաև պաշտոնավարում են։ Արձանագրենք, որ մենք այս պահին որպես կարգավորման, օրենքով նախատեսված կարգավորման շրջանակներում ունենք երկու անձ, ովքեր նախկինում պաշտոնավարել են, թեև կանոնակարգով նախատեսված պարտավորություն չունեին հանձնաժողով այցելելու, բայց այցելել են, համաձայնություն են տվել, երեկ մենք լսեցինք պարոն Ատոն Ջանջուղազյանին, այսօր պարոն Մեսրոպ Առաքելյանը, Մեսրոպ Առաքելյանը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար է նշանակվել 2020 թվականի նոյեմբերի 20-ին և պաշտոնավարել է մինչև 2021 թվականի ապրիլի 23-ը։ Այս ժամանակահատվածում պարոն Առաքելյան ձեր կողմից ղեկավարվող գերատեսչության մասով են լինելու հարցերը։ Ուզում շնորհակալություն հայտնել, որ համաձայնվել եք և մասնակցում եք հանձնաժողովի այս քննարկումներին։ Առաջին հարցադրումը հետևյալն է, արդյոք դուք այս ժամանակահատվածում որպես կառավարության անդամ, որպես նախարար ներգրավված եք եղել կամ մասնակցել եք որևէ քննարկման, որը կվերաբերեր Հայաստան Համահայկական Հիմնադրամի կողմից Հայաստանի Հանրապետությանը կամ պետական բյուջե փոխանցվող միջոցների և դրա շրջանակներում իրականացվող ծրագրերի մասին։ Երկրորդ, երրորդ հարցեր արդեն մեր գործընկերների հետ միասին ձևակերպենք։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, յոք կարևոր է այս հարցը, քանի որ սկսած նաև պատերազմի ընթացքում Հայաստան Համահայկական Հիմնադրամի փոխանցումների և նաև գործնեության շուրջ կապված մտահոգություններ են, այդ կարևոր եմ համարում այս քննարկումը և այն գործընթացները, որոնք տեղի ունեցել աշխատանք և սոցիալական հարցերի նախարարության շրջանակներում իմ պաշտոնավարման ընթացքում, կփորձեմ հանգամանալից ներկայացնել բոլոր այն հարցադրումները, որ կան, հնարավորություն տալով մինչև այժմ առկա, եթե կան մտահոգություններ, գոնե եղած մասով փարատել։ Անդառնալով ձեր հարցին, պարոն Մինասյան, աշխատանք և սոցիալական հարցերի նախարարության կողմից պատերազմի հետևանքով իրականացված սոցիալական ծրագրերի բյուջետային գործընթացի հատվածը տեղի ունեցել բացառապես մեր նախարարության տիրույթում, այսինքն Հայաստան Համահայկական Հիմնադրամի հետ ուղիղ աշխատանք և սոցիալական հարցերի նախարարությունը բյուջետային որևէ հարաբերությունների մեջ չի մտել և չի ստացել ուղիղ ֆինանսավորում։ Ենթադրում եմ, որ այդ ֆինանսավորումները տեղի ունեցել ամբողջական ֆինանսների նախարարության միջոցով, որից հետո նոր ֆինանսների նախարարությունը արդեն որոշակի վերաբաշխումներ է եղել, այսինքն հետագայում ավելի մանրամասն կներկայացնեմ, բայց այն բոլոր ծրագրերը, որ իրականացվել են նախարարության կողմից բյուջետային գործընթացի տեսանկյունից, դրանք տեղի ունեցել ներքին վերաբաշխումների կամ պահուստային ֆոնդի միջոցով։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցեր պարոն Մամիջանյան, պարոն Ավետիսյան, այս պահին։ Պարոն Մինասյան, ձեր թույլ։ Հա, պարոն Աղազարյան։ Պարոն Մինասյան, ձեր թույլ։ Տեմ պարոն Աղազարյան։ Պարոն Մինասյան, ձեր թույլտվությամբ ավանդաբար հարց ու պատասխանի ֆորմատով անենք էլի, ընթացիկ, որ հարցերը չկուտակվի։ Պարոն Առաքելյան, պարոն Թորոսյանի հետ
հարցու պատասխանի ընթացքում պարոն Թարոսյանը պնդում արեց, որ Սույն ծրագրի իրականացումը այնպես ինչպես սովորաբար աշխատում է Հայաստան համայնքական հիմնադրամը, ասել է, թե իրեն առաջ բարձրաձայնում են խնդիրը, ինքը ուղիղ աշխատում է այդ խնդրի լուծման համար, վերջնարդյունքը տալիս է պետությանը, համայնքին եւ այլն եւ այլն, պարոն Թարոսյանը համարեց այս պարագայում անընդունելի։ Հետագայում մենք դրան կանդրադառնանք, ինձ հետաքրքիր է ձեր գերատեսչության մասով, ձեր կարծիքը որպես այդ ժամանակի գերատեսչության ղեկավար, արդյոք լուծումը, որ ֆինանսական միջոցները ուղղվեին ուղիղ հիմնադրամից շահառուներին, հնարավոր էր թե ոչ, ու էլի եմ հարցեր տալու, չկուտակվելու համար այսպես աշխատենք, էլի տեսականորեն հնարավոր էր, բայց փաստացի այն գործընթացը, որը իրականացվել է նախարարության կողմից, մասնավորապես այդ գործընթացի իրականացման մեջ շատ կարևոր գործոններ կազմում ժամանակը, որովհետև այդ սոցիալական աջակցությունների հիմքում ընկած էր արագ աջակցության տրամադրելը, մասնավորապես խոսքը վերաբերում է Արցախահայության մասով, առնվազն այդ պահին իմ ունեցած տեղեկությամբ նույնիսկ նախարարության հնարավորությունները բավականին սուղ են եւ բավականին նոր եւ մարդկային եւ տեխնիկական նաեւ այլ լրացուցիչ ռեսուրսների ներգրավման արդյունքով է հնարավոր եղել այս ամենը ապահովել, մասնավորապես առնվազն մեր նախարարության մասով կարող եմ ասել, որ ուղիղ աջակցություն ստացել են տարբեր ծրագրերով, եղել են ծրագրեր, որ ուղիղ աջակցություն ստացել են 100 հազարից ավել շահառուներ։ Այս պահին ես ձեզ կմնամ գնահատական տալ, արդյոք համահայկական հիմնադրամը կարող էր կազմակերպել, օրինակ, 1-2 օրվա ընթացքում 100 000 հոգու դիմումի ընդունում, դիմումի մշակում, որից հետո տրամադրում, ենթադրում եմ, որ համահայկական հիմնադրամի միջև այդ տեղի ունեցած ծրագրերը, որ հիմնականում կապիտալ ծրագրեր, ենթադրում եմ, որ հնարավորություն չեր ունենա։ Հասկացա, պարոն Արքանյան, շնորհակալություն։ Հաջորդ հարցս վերաբերվում է հիմնադրամի կողմից փոխանցված միջոցների շրջանակներում իրականացված այն ծրագրերին, որոնց ֆինանսական միջոցների շահառու եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եկեք խիստ պայմանական ես ինչ-որ բաժանում անեմ, եթե ինչ-որ բաց թողած լինեմ, դուք ավելացնեք։ Մի կողմ դնենք ծառայությունների մատուցումը, տրամաբանականը, որ սննդի ապահովում եւ այլն եւ այլնի պարագայում, դե հա, դա ծառայության մատուցումը։ Այն պարագաներում, երբ դա եղել են հյուրընկալ ընտանիքների, այսպես ասած, ինստիտուտները, կամ ես գիտեմ, որ գիշերակացը որոշ դեպքերում անվճար է եղել, հիմա տնտեսվարողը որոշել է տրամադրել, որոշ դեպքերում միայն կոմունալ է տվել, որոշ դեպքերում ես տրամաբանություն։ Հիմա պայմանական բաժանենք երեք մասի, ծառայությունների բաժանում, սնունդ եւ այլն եւ այլն։ Երկրորդը այն հյուրընկալները, որոնք կոմունալի դիմաց էին դա անում կամ ինչ-որ վարձավճարի, և երրորդը այն քաղաքացիները, որոնք որպես փոխհատուցում կամ որպես իրենց ընտանիքում հյուրընկալ ստացել են որոշակի փոխհատուցում հիմնադրամի կողմից տրամադրված միջոցներից։ Ես պիտի խնդրեմ շարունակեք Տիկին Բաթյանի տրամաբանությունը, որտեղ երբ Տիկին Բաթյանին ես հարցրեցի այս որոշման հետ կապված, ինքը ասաց, որ երբ այդ որոշումը կայացվում էր, ահա արկային որոշակի կարգեր, որոնց հիման վրա դա տրամադրվում էր, և որոշման պահին, բառացի չեմ մեջբերի Տիկին Բաթյանին, բայց իմաստը հետևյալն էր, որ երբ մենք կայացնում էինք այդ որոշումը, այդ որոշումը կարճաժամկետ տրամաբանություն էր, սկզբից ինքը ասաց, որ դեկտեմբեր, հունվար, հետո ասաց, դիտարկում էինք մինչև զմռվա ավարտ, բայց փաստացի մենք տեսնում ենք, որ այնտեղ կան դեպքեր, որ բավական տևական ժամանակ ա դա շարունակվել։ Նախ խնդրում եմ մոտավոր պատկերը ներկայացնել, թե ինչ ծրագրերի տակով են ՀՀ քաղաքացիներին եկել, իմ ասած բաժանմամբ, դա մեկ, և երկրորդ, խնդրում եմ մի փոքր մանրամասնել երկարաձգման որոշման տակ եղած փաստական հիմքեր, որոշման գործընթաց, որոշման տրամաբանություն, այս լոգիկան։ Ձեր նշած ծրագրերից աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացվել է հյուրընկալության ծրագիրը, որովհետեւ այդ հյուրանոցներ կամ այլ կացարանների, կոմունալ վճարների դա տարածքային կառավարման նախարարության ֆինանսավորմամբ է տեղի ունեցել, թեև գործառույթի մեջ մենք ներգրաված ենք եղել, իրենց տեղեկություն տրամադրել ենք, բայց ֆինանսավորման մասով մենք չենք զբաղվել։ Ինչ վերաբերում է այդ ծրագրին, ծրագիրը հիշեցնեմ, ուներ հետևյալ բովանդակությունը, որ Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ Արցախի Հանրապետությունում այն ընտանիքները, այն քաղաքացիները, ովքեր հյուրընկալում էին
արցախցիներ, մեկ չափազ անձի հաշվարկով ստանում են յուրաքանչյուր ամիս փոխհատուցում 30,000 դրամի չափով Հայաստանի Հանրապետության տարածքում, 45,000 դրամի չափով Արցախի Հանրապետության տարածքում։ Պայմանը նա էր, որ այդ մարդիկ պետք է ունենան անշարժ գույք, որպեսզի հյուրընկալեն, և կարևորագույն պայմանը, որ հյուրընկալվողներ պետք է հանդիսանային Արցախի Հանրապետության վերահսկողության տարածքից դուրս գտնվող տարածքներում նախկինում բնակվում, այսինքն այն տարածքները, որտեղ որ այդ պատերազմի հետևանքով կորցրել են։ Մոտավոր թվով խոսքը վերաբերվում էր, եթե չեմ ասում, 35-ից 37,000 քաղաքացիներ էին, ընտանիքների թվով մոտ 8-9,000 ընտանիքների մասին էր խոսքը, որոնք հնարավորություն ունեին այդ ծրագրից օգտվելու, և յուրաքանչյուր ամիս դիմում էին և ըստ դրա ստանում էին փոխհատուցում էլեկտրոնային տարբերակով, ներկայացնելով իրենց փաստաթղթերը։ Ծրագրի շահունակականության մասով, ծրագիրը սկսվել է իմ պաշտոնավարման օրոք, դրանից առաջ հնարավոր եղել են քննարկումներ, բայց փաստացի փոխհատուցումը առաջի ամսվա սկսվել է դեկտեմբեր ամսից։ Ծրագրի տրամաբանությունը, այսինքն չի եղել, որ ծրագիրը պետք է լինի կարճաժամկետ 1-2 ամսվա, ծրագրի տրամաբանությունը եղել է այն, որ քանի դեռ այդ ընտանիքները չունեն կացարան, մասնավորապես դրան զուգահեռ նաև ակտիվ քննարկումներ էր գնում, որ Արցախի Հանրապետությունում տեղ էին ունենում և միջև այժմ ավելի ակտիվ բնականաշինարարություն, նաև հնարավորություն կար ապահովելու անձանց այլ կացարաններով, մասնավորապես կային այսպես ասած լքված տներ, որ կառավարությունը վերանորոգեց, այսինքն փուլ առ փուլ ինչ-որ ընտանիքներ ինչ-որ տներում տեղավորում են, և այս ծրագրի շրջանակներից դուրս էր գալիս։ Այս պահին կդժվարանում ասել, որ ծրագիրը շահունակվում է թե չէ, բայց առնվազն իմ գնահատականով նաև այդ ժամանակ իմ առաջարկը եղել է այն, որ Արցախի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր կորցրել են իրենց կացարանը, մինչև նոր կացարան ստանալը պետք է այս կամ նմանատիպ բովանդակություն ունեցող ծրագրից օգտվեն, հետևաբար այդ տրամաբանությամբ այդ ծրագիրը, թե չեմ սխալվում, 6 ամսվա ժամկետ ուներ, և մինչև մայիս-հունիս ամիսները առնվազն այդ ծրագիրը գործում էր։ Շնորհակալություն։ Հավանաբար վերջին հարցը։ Որևէ վերահսկողական մեխանիզմ, ես ինչպես հասկացա, դիմումը եղել է ամսական տրամաբանության մեջ, որը ինքնին որոշակի վերահսկողական մեխանիզմ է, համաձայն եմ, բայց հաշվի առնելով այն փաստը, որ ձեր ասացի վրա իմ հիմնվում, որ դիմումը էլեկտրոնային էր, չէ՞, մի քիչ այդ վերահսկողականության խնդիրը առաջանում է, որևէ վերահսկողական մեխանիզմ ներդրված եղել է, կամ նախարարության աշխատանքների վերստուգման գործընթացի պարտավորություն ունեցող պետական հիմնարկները այս բաղադրիչը ծրագրի որևէ կերպ ստուգում իրականացրել են, կա ինչ-որ արդյունք, թե չէ, որ համել, ինչ համար եմ հարցնում, որ համել, եթե այդ ստուգումը առկա է, մենք դրանով չզբաղվենք, վերցնենք ինչ-որ մարդկանց արած ստուգում, էլ վերջնակամով արը։ Նշանակը, իմ պաշտոնավարման ընթացքում ստուգում կամ ստուգման որևէ գործընթաց չի սկսել, բայց վերահսկողության մեխանիզմներ բնական են ներդրվել են, մասնավորապես նշեցի պահանջներից մեկը կացարան ունենալներ, մենք ստուգում էինք կադաստրի բազայի հետ, մյուս վերահսկողության մեխանիզմը նաև այդ քաղաքացիների, որ նաև ուրիշ ասենք անձանց անունով այդ դիմումները մուտք չարվեր, պարտադիր փոխանցվում էր իրենց բանկային հաշվից, և հետևաբար բանկից նույնպես ստանում էինք հավաստում, որ այդ անձը այդ հաշվետերն է, և նաև այդ ժամկետը, որ յուրաքանչյուր ամիս նոր դիմում գրելու անհրաժեշտություն կար, դա ստուգվում էր հետևյալ, դրա նպատակը կանոնում է նրանում, որ մենք յուրաքանչյուր ամիս կամ պարբերաբար հենց տեղ ունենում փոփոխություն Արցախի կառավարության տարածքային կառավարման նախարարության կողմից ստանում էինք այն ընտանիքների ցանկը, ովքեր Արցախում որևէ ձևով կացարանով էին ապահովել, ինչպես նաև այդ սեկտի, այդ մուտքի ելքի բազայի հետ համադրումներով ստուգում էինք նաև, որ Արցախի այդ քաղաքացիները, որոնց համար Հայաստանի քաղաքացիները ստանում էին, գտնվեին Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լավ, բնականաբար դե Հայաստանի և Արցախի միջև սեկտը չի աշխատում, այդ ստուգումը, ես հասկացել եմ, եթե մարդը Արցախի քաղաքացի էր, արտագաղթել էր, այդ համադրումը արել եք, դա հասկացա։ Այսինքն, բացի ձեր նշածներից, որևէ ընտրողական, ես բացարձակը կասկածի տակ չեմ դնում հյուրընկալ ընտանիքների ազնվությունը, առավել քան շնորհակալ եմ, նրանց թվում նաև շատ ու շատ իմ շրջապատից մարդիկ կան, այսինքն բացի ձեր նշած մեխանիզմներից, որևէ ընտրողական ստուգման,
հերախոսային ստուգման, ես հասկանում եմ, որ պատերազմի օրին դա անհնար էր, բայց ծրագիրը բավական երկար ժամանակ է շարունակվել եւ ֆորս մաժոր շատ ավելի այլ մակարդակում էր։ Ընտրողական հերախոսազանգերի ստուգման, այցերի ստուգման, գուցե սոցիալ-ծառայության նա դրան նման ինչ-որ հանձնարարություն տրվել, նման ֆորմատ չի եղել։ Փաստացի տեղում այցելությունների ստուգում չի իրականացվել։ Շնորհակալություն, պարոն։ Ուզեմ ի՞նչ մոտ կամ շնորհակալություն, պարոն Արաքելյան, ես մի քանի էլի հարց ունեմ, կարծում եմ փորձեմ ավելի պարզ ձևակերպել, որ ձեր համար էլ հեշտ լինի։ Հիմա տեսեք, մենք ունենք բացված տեղեկանք, որը մեզ տվել է ֆինանսների նախարարությունը, 52.7 միլիարդ դրամը ծախսելու ուղղությունների իրավական հիմքերի վերաբերյալ։ Որոշակի իրավական հիմքեր հասցրել եմ, ուսումնասիրեմ, և դրա շուրջ առաջացել են հարցեր, որոնք վերաբերում են ձեր պաշտոնավարմանը։ Հիմա առաջին հարցս վերաբերում է կառավարության 2021 թվականի ապրիլի 15-ի թիվ 590 գիծնը որոշմանը, որը վերաբաշխում է պաստային ֆոնդից 7 միլիարդ 548 միլիոն դրամ և պաստային ֆոնդից հատկացնում աշխատանք և սոցիալական հարցերի նախարարությանը, և նպատակը նույնն է, այսինքն ռազմական դրության պայմանավորված դրամական օգնություն Արցախում հաշվառված կամ փաստացի բնակվող կենսաթոշակառուներին։ Նույն խոսքը համենայն դեպս երևի թե վերաբերում է 68,000 դրամ յուրաքանչյուր կենսաթոշակառուին հատկացվող գումարներին։ Հիմա այս որպես ծրագիր, հիմա հարցս հետևյալն է, պաուստային ֆոնդից է հատկացվել, պարզա, և այստեղ մի հատկանշական բան, դուք որպես նախարարություն այստեղ իրականացրել եք ընդհանրապես փոխանցման գործառույթ, պարզ մի գործառույթ, որովհետև վճարումը դուք չեք իրականացրել, դուք փոխանցել եք Արցախի Հանրապետության կառավարությանը, Արցախի Հանրապետության կառավարությունը այդ վճարումների ներկայացրել է, և ձեզ ընդամենը ներկայացրել է այդ ցուցակները կենսաթոշակառուների։ Հիմա սրա հետ կապված, այսինքն ընդամենը մեկ գործողություն փոխանցում, այստեղ որևէ աշխատանք բարդ կարծում եմ բան չկա, ես ուզում եմ հասկանամ, ինչով է պայմանավորված այն արդյունավետությունը կամ խիստ անհրաժեշտությունը, որ հիմնադրամից միջոցներն եկել են, ենթադրում եմ, պաուստային ֆոնդ, պաուստային ֆոնդից տվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ցուցակը տեսել է, վճարումը վճարել է կամ փոխանցել է Արցախի Հանրապետության կառավարությանը։ Հիմա այս ձեր օղակը կամ այս պրոցեսը ինչով է ավելի այսպես արդյունավետ կամ խիստ անհրաժեշտ, համեմատենք, եթե ուղիղ, ասենք, այդ փոխանցումը կատարվեր հիմնադրամից։ Սա առաջին հարցը։ Ես կարճ լրացում նայվանում, եթե թույլ տաք, և դա մեկ անգամյա գործարք եղել, թե պարբերական գործարքներ են եղել, այսինքն ամեն ամիս վճարումներ եղել է ձևով։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ավետիսյան, նշված կառավարության որոշումը մաս է կազմում աջակցության ծրագրի, մասնապես 68,000 դրամ յուրաքանչյուր ամիս տրամադրվող աջակցության ծրագրի, որի շարուններ են հանդիսացել Արցախի Հանրապետության քաղաքացիները։ Այդ գումարը ոչ թե ուղղակի փոխանցվել է Արցախի Հանրապետության կառավարությունը, այդ ծրագիրը համատեղ իրականացվել է Արցախի աշխատանքի, սոցիալական միգրացիայի հարցերի նախարարության հետ համատեղ, հետևյալ տրամաբանությամբ. Արցախի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր հանդիսացել են կենսաթոշակառու, որպեսզի իրենց տրամադրվող աջակցությունը լինի ավելի պարզ և քաշքշուկներից զերծ մնանք, այդ աջակցությունը կենսաթոշակառուները ստացել են յուրաքանչյուր ամիս Արցախի Հանրապետության կառավարության կողմից ստացվող կենսաթոշակների հետ համատեղ, այսինքն որ ֆիզիկապես մարդը երկու անգամ չգնար, օրինակ, Հայփոստից ստանար իր ամսական կենսաթոշակը, մեկ էլ գնար ստանար այն աջակցությունը, որը մենք տրամադրում ենք, հետևաբար բացառապես այդ գործընթացը ավելի արդյունավետ կազմակերպելու համար բաժանված է եղել երկու մասի, այն քաղաքացիները,
ովքեր ամսական պարբերականությամբ Արցախի կառավարությունից որևէ դրամական աջակցություն չեն ստացել, օրենքով պարտադիր աջակցության մասին է խոսքը կենսաթոշակների, այդ քաղաքացիները մեր նախարարության կողմից դիմումի հիման վրա ուղիղ ստացել են ֆինանսավորում, ոնց այդ ամբողջ գործընթացը կազմակերպվել է։ Իսկ հա կենսաթոշակառուները, նաև սրանով մենք զերծ ենք պայել կենսաթոշակառուներին էլեկտրոնային դիմումներ գրել, որովհետև նաև տարիքի հետ կապված բավականին բարդ գործընթացը հիմնականում գալիս էին նախարարություն և տեղում էին գրում նախարարության ստորաբաժանումները, հետեաբար այդ մարդկանց նույնականացնելու որևէ խնդիր տեղի չի ունեցել, եւ այդ գործընթացը Արցախի աշխատանքի սոցիալական միգրացիայի հարցերի նախարարությունը իր ամսական տրամադրվող կենսաթոշակների հետ տրամադրել է, այսինքն ինքը ոչ թե առանձին ծրագիր է եղել եւ այն տրամաբանությունը, որ ուղղակի 1 2 3 փոխանցումներով գումարը հասել է, այդ մեծ ծրագրի մի մաս է կազմել նաև կառավարությունը, դա այդ որոշումը, որ դուք նշեցիք, դա կառավարության որոշման ընդհանրապես ֆինանսական վերաբաշխման, բյուջետային վերաբաշխման մաս է, որը հանդիսանում է կառավարության ծրագրային որոշման հաջորդ այլ այդ ծրագրային որոշումը, որ նայեք, այնտեղ հստակ նշված է, որ մի մասը ուղիղ ֆինանսավորում է լինում դիմումների հիման վրա, մի մասը փոխանցվում է Արցախի կառավարությանը։ Նայել եմ մանրամասն, չէ, ես լավ չձևակերպեցի երևի, որովհետև հարցս ավելի պարզ է, թողենք, որ այդ ծրագիրը մեծ է եղել, այդ լրիվ պարզ է, զուտ մի պարզ, չէ, այդ պարզ է, հիմա ես դիսկրետ նայում եմ, այս հատվածը, որ մարտ, ապրիլ, հունիս ամիսներին, և մարտ, ապրիլ, մայիս, հունիս, 4 ամիս, կոնկրետ այն թվով մարդիկ, որոնք բնակվում են եւ հաշվառված են Արցախի Հանրապետությունում, կենսաթոշակառու են, ստացել են լրացուցիչ 68000, բնականաբար եւ տրամաբանորեն իրենց թոշակի հետ միասին, սա լրիվ նորմալ է։ Ստեղ process-ը, զուտ business process-ն եմ ուզում հասկանամ, այսինքն ցուցակը դուք չեք կազմել, որտեղ դուք ստացել եք այդ ցուցակը, հիմա որ Արցախի կառավարությունը ներկայացներ հիմնադրամ, կոնկրետ այս 7 միլիարդ 548 միլիոն դրամը հիմնադրամը փոխանցեր այնտեղ եւ իրականացվեր վճարումը կենսաթոշակի հետ միասին այն նույն տրամաբանությամբ, ինչ դուք ասում եք, այսինքն ինչ դուք ինչ եք արել ստեղ որպես մասնակից սուբյեկտ այս պրոցեսում, որ առանց ձեզ դա հնարավոր չէր անել, թողենք է մնացածը, որ լիքը բաներ են կարել, լավ են կարել, արդյունավետ են կարել, սա չեմ քննարկում, զուտ այս մասով ուզում եմ հասկանամ, ինչի գար պետական բյուջե Հայաստանի Հանրապետության պաուստային ֆոնդ, եւ այդ US կոնկրետ դիսկրետ 7.5 միլիարդը, եւ դրա նման շատ ավելի շատ նաեւ այլ ծրագրեր, որոնցով ընդամենը թղթի հիման վրա փոխանցում է իրականացվել, ասենք ձեր կողմից, այսինքն որն է ստեղ այդ տրամաբանությունը ձեր մասնակցության, որ բերել եք ավելի արդյունավետ եք դարձել կամ առանց ձեզ դա անհնար էր իրականացնել։ Ինչ եմ ես հարցը տալիս, որտեղ երեք պարոն Թորոսյանը, որ ներկայացնում էր, մի փոքր այլ իրավիճակ էր ներկայացնում, մասնագիտական աշխատանք, անհրաժեշտություն, ժամանակ եւ այլն, ստեղ ես կոնկրետ առնվազն այս պրոցեսի մեջ, պարս պրոցեսի մեջ ձեր ներկա լինելու ոչ անհրաժեշտությունն եմ տեսնում, ոչ էլ այդ փոխանցման այսպես միջնորդավորված անհրաժեշտությունը, կարծում եմ կարացա ձևակերպեմ, խնդրում եմ մի կապեք այդ ծրագրից, որտեղ այդ ամեն ինչը նորմալ է, եւ այս ծրագրի նպատակն է նորմալ, ես ողջունում եմ այս ծրագրի նպատակը, ողջունում եմ ընդհանուր առմամբ այդ գաղափարը, նաեւ այդ տեխնիկական մասը, որ միասին, որ մարդիկ քիչ ուրեմն շարժվեն տեղից տեղ, մեկ միանգամից մի ֆինանսավորմամբ, սա չենք քննարկում, քննարկում ենք, այո, ասենք օրինակ նույն ձևով, ոնց որ այս որոշման մեջ նկարագրած է, ստանար թուղթը, ցուցակը, կատարել փոխանցումը, եւ այստեղ ասենք կլներ իմ կարծիքով բան նույն արդյունքը առանց ձեր մասնակցության եւ առանց այս միջնորդավորված, որտեղ ես չէ, հանձնաժողովի խնդիր չկա, բացարձակ այստեղ զուտ պրոցեսի խնդիր է, ես կարծում եմ շատ արդեն հստակ է, եթե նույն հարցի շրջանակներում որպեսզի դինամիկ լինի, էլի պարոն Առաքելյան, այսինքն մարտ, ապրիլ, մայիս, հունիս ամիսների համար, ի սկզբանե հաշվարկված եղել հենց այս ամիսների համար, թե ի սկզբանե նպատակ ունեցել անժամկետ ինչ-որ աջակցության ցուցաբերման սխեմա կիրառել, երբ որ միջոցները հնարավորություն կտան։
նորից նաև անդրադառնամ ծրագրին, պարոն Ավետիսյան, ինչի համար է սա կարևոր։ Ի սկզբանե այդ 68,000 դրամների աջակցության ծրագիրը իրականացում էր կանխիկ, իսկ գումարները տրամադրում էին Հայ Փոստի եւ Արցախում Արցախ Փոստի բաժանմունքներից, որը ստանում էին բոլորը։ Սակայն երբ որ ծրագրի շահունակությունը արդեն մարտ ամսից սկսած, անցանք նաև անկանխիկ տարբերակով փոխանցումներին, այստեղ նաև անհրաժեշտություն առաջացավ առաջնորդվել այս տրամաբանությամբ, որ Արցախի կենսաթոշակառուները ստանան այդ տարբերակով։ Հիմա ինչ վերաբերում է, թե ինչի համայնքական հիմնադրամը ուղիղ չի փոխանցել, սկզբում ես նշեցի, որ մեր նախարարությունը համայնքական հիմնադրամի հետ ֆինանսական գործընթացի շրջանակներում որևէ հարաբերությունների մեջ չի մտել։ Իսկ մեր հարաբերությունները եղել են մեր նախարարության վերաբաշխումների եւ ֆինանսների նախարարության հետ, ֆինանսների նախարարությունը այս պարագայում կառավարության պաուստային ֆոնդի միջոցով, որովհետեւ նույն տրամաբանությամբ կարող ենք հիմա հարցադրում անել, թե ինչի հիմնադրամը ուղիղ նախարարությանը չի փոխանցել մնացած բոլոր գումարները։ Այսինքն այս տրամաբանությամբ հիմա երբ գումարը փոխանցվել է կառավարությանը, ենթադրում եմ այլ եկամուտների միջոցով որպես նվիրատվություն, որը հետո դարձել է պաուստային ֆոնդում հայտնված գումար, դա արդեն ֆինանսների նախարարության որոշումների հիման վրա, որից հետո կատարվել է։ Մենք ներկայացրել ենք կառավարությանը, թիվը հիմա չեմ հիշում, այսինքն ոչ թե 7.5 միլիարդի, կարծեմ 4 ամսվա համար, եթե չեմ սխալվում, 30 միլիարդի ֆինանսում, այսինքն ծրագրի բյուջեն կազմել է 30 միլիարդ, որը մենք մի մասը ուղիղ ենք փոխանցել, մի մասը այնպես։ Հիմա ձեր հարցին տեսականորեն եթե պատասխանենք, եթե համահայկական հիմնադրամը գումարը փոխանցել ուղիղ Արցախի հանրապետությանը, այս ծրագրի իրականացման հետ կապված որևէ խնդիր կառաջանար, ոչ չէր առաջանա, բայց հաշվի առնելով որ ծրագիրը ինքը ամբողջական մասը կազմել, կայացվել է հետևյալ որոշումը։ Հիմա եթե հաշվապահական կամ ֆինանսական գործունեությունից ենք խոսում, հարցի հասցեատերը, որ ձեզ ամբողջությամբ պատասխանեմ, թե ինչի է փոխանցումը այսպես եղել, կարծում եմ ֆինանսների նախարարությունն է։ Շնորհակալ, շատ լավ, պարզ էր, առնվազն ինձ համար պարզ էր։ Հիմա մյուս հարցը, որը վերաբերում է այս ծրագրին, այս ծրագրի հետ կապված, գուցե դուք հիշեք եւ այս անճշտությունը փարատվի, տեսեք, մեր տված տեղեկանքում գրված է 7,607,000,000 դրամ, որ կոնկրետ այս իրավական հիմքով, այս ծրագրով համայնական հիմնադրամից որպես ծախս։ Որոշումը ավել չի, քան 7,607,000,000 է, հատուկ եմ ճշտում, այլ պակաս է 59,4 միլիոնով։ Կարող է դուք հիշեք, այսինքն այս կառավարության որոշումը, որտեղ ես նայել եմ առլիսով, այս որոշումը այլ փոփոխություններ չունի, ճշգրտումներ չունի, ինչ որ այլ արձանագրություններ չունի։ Կարող է հիշեք, որ այս թիվը փոխվել է, որտեղ խոսքը նորից եմ կրկնում, մոտ 60 միլիոնի տարբերության մասին է։ Այսինքն մեզ տված ֆինանսների նախարարության տեղեկանքում գրված է 7,607,000,000, կառավարության որոշումը, որ նույն տեղեկանքում նշված է որպես իրավական հիմք, գրված է 7,548,000,000։ Սրա հետ կապված ինչ որ այդպիսի առանձնահատկություն դուք հիշում եք քննարկման ընթացքում, գուցե չճշտվի եւ այլն, եթե ոչ, ապա դա հետո մենք իհարկե կճշտենք, բայց եթե հիշում եք, միանգամից դա էլ պարզենք։ Ընդհանուր տրամաբանության մեջ կփորձեմ պատասխանել, որովհետեւ ձեր նշած փաստերը, որ նաեւ տեսնում եմ նշված է միայն այդ որոշմամբ, ենթադրում եմ ոչ պատշաճ ներկայացված, որովհետեւ հիմնականում ոնց է լինում, երբ որ աջակցության ծրագրերը սկսվում էր իրականացվել, որոշակի բյուջետային ֆինանսավորում էր ստանում նախարարությունը, կախված պոտենցիալ շահառուների թվականակի հետ։ Այսինքն մենք գնահատում էինք նման չափանիշներով որոշակի բազաներից, ինչքան շահառու կա։ Բնական է այդ շահառուները որոշակի փաստացի գումար ստանալուց փոփոխության են ենթարկվում, հնարավոր է մարդը շահառու լինի, բայց գումարը չստանա կամ հակառակը։ Այս պարագայում ենթադրում են, որ նաև այլ ծրագրերում է եղել, եթե նայեք, բյուջետային որոշակի ֆինանսավորումը ստացել նախարարությունը, ծախսելուց հետո նաև եղել են տարբերակներ, որ այդ գումարը մնացել է, այդ գումարը հետ ենք վերադարձրել բյուջե կամ հակառակը, այսինքն ոչ թե այդ որոշումը պետք է փոխվեր, այլ նաև ընթացքում նոր որոշումներ են տեղի ունեցել, որ լրացուցիչ բյուջետային ֆինանսավորումը ստացել, կարծում եմ ֆինանսների նախարարությունը ձեզ տրամադրի նաև ֆինանսավորման, կամ եթե նայենք, կարող ենք հետագայում ես էլ նայեմ, վստահ եմ, որ էլի են եղել, եթե խոսքը այս թիվը հստակ է, այդ 60 միլիոնի տարբերությունը, որ ընթացքում որոշակի փոփոխություն է եղել, ասենք նրա կենսաթոշակառուներ են ավելացել, այսինքն մենք հաշվել ենք մարտ ամսվա հիման վրա,
որոշ կենսաթոշակառուների թվի որոշակի փոփոխություն է եղել, որի արդյունքում ֆինանսավորումը ավելացել է։ Ենթադրում եմ այդ տրամաբանությամբ է այդ թվի տարբերությունը։ Չէ, թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվեմ։ Ես հատուկ դրա համար նշեցի, որ այդպիսի պատասխան չլներ, ենթադրվում էր։ Ես հատուկ նշեցի, որ տեղեկանքում գրված է, որ հիմնադրամի միջոցներից ծախսվել է ավելի շատ, քան որ ի սկզբանե նշված է վերաբաշխման որոշման մեջ։ Պարոն Արաքելյան, այստեղ ընթացքում հնարավոր է, որովհետև այստեղ նշված է բացվածքում մարտի դրությամբ, այսինքն այդ ֆինանսավորումը սկսվել է մայիսի վերջի դրությամբ, այսինքն այդ ֆինանսավորումը սկսվել է մարտ ամսին, ասեմ, ընթացքում փաստացի գումար ստացողները եղել են 7 միլիարդ 600 միլիոն, բայց նախնական, երբ որ գնահատական է տրվել, թե ծրագրի համար ինչքան ֆինանս, Պարոն Արաքելյան, հասկացել եմ արդեն։ Ես ծրագրերում նման տպավ։ Ես դա հասկացել եմ, ես ընդամենը նորից եմ ասում, գրված է, որ ծախսված է 7 միլիարդ 607 միլիոն, ծախսված է, բայց չէր կարա ծախսված լիներ կոնկրետ այս իրավական հիմքով 7 ու 6 միլիարդ, երբ որ ի սկզբանե ավելի քիչ գումար է դրած։ Այո, դրանից հետո նոր որոշումներով նոր գումար է տրամադրված։ Չէ, բայց չկա այստեղ տեղեկանքում այս իրավական ֆինանսների նախարարը։ Այդ արձանագրեցինք, շնորհակալություն։ Եվ վերջին հարցը։ Հիմա տեսեք, պաուստային ֆոնդից սա դասական են օրինակնա, որը թերևս իմ համար ամենահասկանալին է, այս ծրագիրը պաուստային ֆոնդից տրվելա ձեզ եւ ծախսվելա այդ նպատակին, ենթադրում եմ, որ եկելա 2020-ին այդ գումարները, որ մնացելա մոտ 33 միլիարդ, երևի թե գնացելա պաուստային ֆոնդ, ընդդեղից եկելա, բայց ես նորից ձեր այդ պաշտոնավորման ընթացքում դուք էլ ձեր խոսքում ասեցիք, կարևոր արձանագրում անենք, որ միայն պաուստային ֆոնդից չի, որ այս նպատակով ծախսել եք, դուք նաեւ ձեր ծրագրային վերաբաշխման արդյունքում եք գումարներ հատկացրել այս նպատակին։ Չգիտեմ, մի ինչ որ X ծրագիր եք ունեցել, ենթադրաբար այդ պահին ունեցել է գումար այդ ծրագրի վրա, դուք օբյեկտիվորեն նայել եք, վերաբաշխել եք եւ ուղղել եք այս նպատակին։ Ես նպատակը չեմ քննարկում բացարձակապես, թե ինչի վերցրել այն ծրագրից տվել այս նպատակին։ Ես ասում եմ, կա երկու տարբերակնել, որ այսպիսի որոշումների մեջ աղբյուր նշված է պաուստային ֆոնդ, սա մեկ օրինակ եւ սրան նման կա, եւ կա, որ վերաբաշխվել է եղած ծրագրից, որը 2021 թվականի պետական բյուջեով նախատեսված սոցիալական ապահովության, հա, նաեւ 20, 2021 թվականի պետական բյուջեում հստակ նախատեսված ծրագիր, հաստատված բյուջեով, ընդունված բյուջեով, ընթացքում օրենքով սահմանված կարգով վերաբաշխել եք, գումար եք վերցրել դրանից, ես թվերի մեջ էլ չեմ խորանում, որտեվ տենց կամ բազմաթիվ, վերցրել եք այդ X գումարը եւ դրել եք այս նպատակին։ Հիմա, բայց մենք այս տեղեկանքում տեսնում ենք, որ այդ գումարը հատկացվել է համաձայն այս տեղեկանքի, հատկացվել է հիմնադրամի 52.7 միլիարդից։ Ձեր տեսակետը ո՞րն է այս հարցի շուրջ։ Պարոն, այո, բացի պաուստային ֆոնդից եղել են նաև վերաբաշխումներ, ներքին վերաբաշխումներ, ընդ որում եւ նախարարության, եւ չեմ բացառում, որ այս պահին չեմ մտաբերում թվերը, հնարավոր է նաև ընդհանուր կառավարության վերաբաշխում, վերաբաշխումի տրամաբանությունը երկուսն է։ Նախ այս ծրագրերի մի մասը իրականացվել է 2020 թվականի վերջին, եւ արդեն ակնհայտ էր, որ կային նաև որոշակի ծրագրեր նախարարության, որ հաշվի առնելով շահառուների հստակ թվականակը, որ առնվազն դեկտեմբեր ամսին արդեն պարզ էր, որ այդ ծրագրերի մասով թերակատարում է լինելու, բացառապես օրինակ շահառուների թվականակով, եւ ակնհայտ էր, որ այդ գումարները չեն ծախսվելու, ես ոչ 2020, ոչ էլ 21 թվականի նախարարության բյուջեի կազմման մասնակցություն չեմ ունեցել, հետեւաբար չեմ կարող գնահատական տալ, թե այդ բյուջեները ինչ են այդ տրամաբանությամբ կազմվել, որ պետք է որոշակի թերակատարում ունենային։ Ինչև այդ թերակատարումների հետևանքով բնականը տարեվերջում այդ գումարները փոխանցվելու էին պաուստային ֆոնդ եւ տեղի են ունեցել վերաբաշխումներ եւ նաեւ այս ծրագրերի իրականացմանը նույնը 21 թվականի, որովհետեւ 21 թվականին է առնվազն շահառուների, քանի որ նախարարության բյուջետային ծախսերի գերակշիռ մասի հիմքում ընկած է շահառուների հստակ թվականակը եւ օրենքով սահմանված
ֆիքսված վճարները, հետևաբար որոշակի ծրագրեր հստակ էր արդեն հասկանալ, որ նույն 21 թվականին այդ մասով թերակատարում այն մասով, որ ավել է եւ այդ վերաբաշխումները այս պահին իրականացվել են, իսկ թե դրանից հետո ֆինանսների նախարարությունը այդ գործընթացը ինչ ձևով է իրականացնել, որ այս տեղեկանքում նշված է, որ հիմնադրամի միջոցներով է, նորից եմ կրկնում, նախարարությունը բացառապես բոլոր ծրագրերի հիմքում դրել է ֆինանսավորման վերաբաշխումների երկու ուղղություն, ներքին վերաբաշխումներ, այդ թվում հնարավոր է նաև այլ նախարարությունների, չեմ պնդում, և պահոստային ֆոնդի, այսինքն համահայկական հիմնադրամի կողմից ստացված գումարները, որ ինչ մեխանիզմով են, ես նաև ենթադրում եմ, որ նաև մնացած նախարարությունները, ինչքանով տեղեկացված եմ, նորից հիմնադրամի կողմից ուղիղ ֆինանսավորում չեմ ստացել, հետեւաբար ես զերծ կմնամ գնահատական տամ, այսինքն այս հաշվառումը ինչ հիմքով է իրականացվել։ Շատ շնորհակալություն, ես իմ համար բավականին հարցեր պարզ դարձավ, բայց այստեղ որպեսի լրիվ լիարժեք լինի, այսինքն երբ որ վերցրել եք ինչ-որ ձեր գործող ծրագրից, անկախ նրանից թերակատարում, թե թերակատարում չի, նույնիսկ կարելի է ռազմական դրության ժամանակ հասկանալ, որ նորմալ ծրագիրը լավ էլ կատարվում է, բայց կա առաջնահերթության խնդիր, վերցնում ենք այս ծրագրից, տանում ենք ռազմական դրության նպատակի համար ենք ծառայեցնում, ես դա չեմ քննարկում, բայց ուղղակի դուք կարծում եմ կհիշեք, երբ որ վերցրել եք այդ ծրագրից, գործող ծրագրից և վերաբաշխել, ծառայեցրել եք ռազմական դրության պայմանավորված նպատակի վրա, բնականաբար այդ ծրագիրը այդ չափով կամ դադարել է դրանից հետո, կամ այդ չափով նվազեցրել է, չէ՞, ես ճիշտ եմ հասկանում։ Ես նշեցի նույն մասնավորապես 20 թվականին այդ ծրագրերի մասով, եթե նման գործողություն չարվեր, այդ ծրագրերը թերակատարվելու էր եւ օրենքի ուժով այդ գումարները հետ էր փոխանցվելու պահոստային ֆոնդ, այսինքն առավել եւս 2020 թվականին այդ անհրաժեշտությունը, որ այդ ծրագրերը մասնապես այնտեղ ծրագրեր են եղել, նաեւ որ միջև պատերազմել, հա, համավարակով պայմանավորված, նաեւ խոցելի խմբերի հետ կապված բազմաթիվ ծրագրերը, նաեւ սահմանափակումների պատճառով ամբողջ տարվա ընթացքում նույնիսկ չեն իրականացվել, օրինակ եղել են ինչ-որ արտոնություններ, բաներ եւ այլն, որ շահառուներին չեն տրամադրվել, հետեւաբար այդ գումարները, խոսքս այս մեծ թվերի մասին չի, փոքր թվերի մասին է եղել, ասենք միլիարդի չի հասել, եթե չեմ սխալվում, այսինքն փոքր թվերը որտեղից եղել է, այդ որը պետք է հավաքվեր ու ուղարկվեր պահոստային ֆոնդ, ներքին վերաբաշխման միջոցում ուղղվել են այս ծրագրերին։ Խնդրեմ, Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն, ես մի երկու ներկայացական խոսք, հետո հարց կունենամ պարոն Արաքելյան։ Առաջին անդրադառնամ պարոն Ավետիսյանի կողմից բարձրացած հարցերից մեկին, 7 միլիարդի հետ կապված, թե ինչու միանգամից համահայկական հիմնադրամը չի փոխանցել Արցախ, իհարկե շատ կարևոր և տրամաբանական հարց է, բայց պատերազմի թեժ օրերին, երբ որ ամեն րոպե օպերատիվ ինչ-որ միջամտություն էր պահանջում այս կամ այն հարցի հետ կապված մի կողմից և մյուս կողմից, հնարավոր չէր այդ ժամանակ անխատեսել, թե ինչպիսի ծրագրեր պետք է կառավարությունը հաստատի պատերազմի հետևանքները մեղմացնելու, վերացնելու համար սոցիալական, ասենք, ոլորտում, մյուս կողմից հնարավորություն չէր տա, որպեսզի կանխատեսել, թե մարտ, ապրիլ ամիսներին ինչպիսի ծրագիր պետք է իրականացվել, իմ կարծիքով, եթե ճիշտ եմ հասկանում, կարող սխալվում եմ, այդ պահին, հետևաբար, երբ որ այդ միջոցները եկել են ընդհանուր, ասենք, բյուջե, և երբ որ ծրագրեր են իրականացվել, և տեսել են նաև այդ անհրաժեշտությունը կա, նաև այդ ծրագիրն են սպասարկել, մի գուցե գումարները չհերիքել, այդ ժամանակ կառավարությունը դիմել համայնական հիմնադրամին և ասել, որ իրանք ուղղակի այդ փողը փոխանցեին, այնտեղ և դա իրականացվեր, սա ուղղակի իմ համեստ կարծիքը, հիմա պատերազմի ժամանակ և նաև կորոնավիրուսով պայմանավորված, երեք Ջանջուղազյանն ասեց, որ 124 միլիարդ և նաև 80, մոտարպես 80 միլիարդ կովիդով պայմանավորված լրացուցիչ ծախս է պահանջվել բյուջեի համար։ Եվ այդ ծախսի մեջ էական մաս է կազմում 52.7 միլիարդը։ Եվ ես մեր առաջին իստի ժամանակ մի հատ հռետորական հարց տվեցի այն բովանդակությամբ, թե ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ այդ կարճ ժամանակահատվածում այդքան համեմատաբար հսկայական գումարներ հավաքվեց համահայկական հիմնադրամում,
մյուս տարիների հետ համապատասխան եւ Բարոն Մամիջանյանը իրեն հատուկ իմ համար ընդունելի նաեւ տանելի իրոնիայով պատասխանեց, որ Բարոն Աղաջարյան, մի գուցե պատերազմ էր։ Ես երբեք իմ Բարոն Աղաջարյան, ես ներողություն եմ խնդրում, դուք հիմա հարց եք ուզում ճարակերպեք Բարոն Աղաջարյան։ Այո, ասում եմ դրան։ Ես երբեք այդպեսի տարողունակ պատասխան չի ստացել, անկեղծորեն եմ ասում, իմ հարցադրումներին։ Հիմա նորից այդ 52.7 միլիարդի հետ կապված, քանի որ մեր հայրենակիցները 100 հազարավոր հայրենակիցներ իրենց սուղ միջոցներից նաև շատ-շատերը տրամադրել են, որպեսզի օգտակարել են հայրենիքին, եւ դրանով են նաեւ պայմանավորված այս հանձնաժողովի ստեղծումը, որպեսզի հետազոտենք, թե արդյոք այդ գումարները նպատակային են օգտագործվել, թե ոչ, մի ներվա էլի տարածված հասարակության մեջ, որ իբրև թե շատ-շատերը կարծում են, թե այդ գումարները ծախսվել են կամ գումարների մի մասը ծախսվել են պարգևավճարների տեսքով. Ես ասեմ, որ այս ժամանակ հենց կորոնավիրուսով պայմանավորված ազգային ժողովի պատգամավորները պարգևավճարներ չեն ստացել, եւ մի դեպք եմ հիշում, որ ազգային ժողովի նախագահի պարոն Արարատ Միրզոյանի կարգադրությամբ մոտավորապես 600 միլիոն դրամի չափով գումարեր վերադարձվել պետ բյուջե։ Հիմա պարոն Արաքելյան, հարց ձեզ։ Մենք բոլորս գիտենք, թե նախարարությունը իշտ ծանրաբերվածությամբ էր աշխատում այդ օրերին, բայց այդուհանդերձ 19 թվականին, որ հաստատվել էր պետական բյուջեն, այս ժամանակ նաև հաշվարկված էր եղել նաև պարգևատրման ֆոնդը, այդ թվում նաև ձեր նախարարության համար, այդ ընթացքում այդ ֆոնդը մեծացել է, թե ոչ։ Պարոն Ղազարյան, թվային տեսքով, եթե ճիշտ հասկացա ձեր հարցը, վերաբերում է 19 թվականի թե 20 թվականի, հա, ընթացքում 19 թվականին նախատեսել ինչ-որ գումար, նաև ձեր նախարարության համար, այդ գումարը ավելացել է հետո, թե չի ավելացել 20 թվականի ընթացքում, 20 թվականի վերջին ասենք։ Ես պաշտոնավարել եմ, եթե 20 թվականի մասով ենք ասում, 20 թվականի նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին, իմ պաշտոնավարման ընթացքում ես անձամբ հրաժարվել եմ ամբողջ ընթացքում պարգևավճարից, որևէ պարգևավճար, որևէ փոխհատուցում չեմ ստացել պաշտոնավարման ընթացքում, նաև ավելին դեկտեմբեր ամսվա պարգևատրման ֆոնդը ամբողջությամբ, որ նախարարության բոլոր աշխատակիցների, նախարարության նաև աշխատակիցների հետ խորհրդակցման հիման վրա փոխանցվել է Արցախի մինչև 6 տարեկան երեխաներին որպես ամանորյա նվեր 2021 թվականի ընթացքում, երբ որ պաշտոնավարել եմ, նախարարության ցածր հաստիկ զբաղեցնող աշխատակիցները ստացել են պարգևավճար, նաև ես շահունակել եմ պարգևավճար չստանալ նաև 2021 թվականին։ Գալցուն բարքենթում։ Ես էլ փորձեմ երկու մասի բաժանել։ Նախ մի ճշտող հարց, զուտ չեմ հիշում, պարոն Առաքելյան, ես թվում դուք ավելի լավ կհիշեք, կարծեմ անցած տարվա վերջին տեղեկություն տարածվեց, որ բացահայտվել է խարդախության սխեմա, երբ որ այդ աջակցություն ստանալ, ավելի ճիշտ այն մարդիկ, որոնք ենթադրվում է պետք է աջակցություն ստանային այդ ցուցակներում, տեղ են գտել մարդիկ, որոնք չպետք է այդտեղ լինեին, խոսքը կարծեմ մի քանի 100 հոգու մասին էր, սա հենց այս ծրագրի մասին է, խոսքի ինչի մասին խոսում ենք։ Ձեր խոսքը վերաբերվում էր, ստեղ հնարավոր է ճիշտ ասած այդ ծրագրի մասին ոնց որ չխոսեցինք, խոսքը վերաբերում էր Արցախի Հանրապետության վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում նախկինով բնակվող անձանց տրամադրվել էր միանվակ աջակցություն 300 000 դրամի չափով, այդտեղ երկու չափանիշ կար շահառուների, մեկը որ պետք է հաշվարված լինեին այդ տարածքներում, որը որ գործված էր, եւ նաեւ պետք է վերջին 3 ամսում փաստացի բնակված լինեին
այդ բնակավայրերում վերջին 3 ասվում փաստացի բնակության վերաբերյալ տեղեկանքը տրամադրում էին գյուղապետերը։ Ընդհանուր առմամբ նշանակ է նույն հյուրընկալության ծրագրի շարունակ մասներ խոսքը մոտ 36-38,000 քաղաքացիների, որոնց մասով այո որոշակի չարաշահումներ եղել էր, նաև Արցախի տարածքային կառավարման նախարարություններ բացահայտել եւ Արցախի իրավապահ զբաղում էին մեր կողմից նույնպես ստուգման արդյունքում, մասնավորապես ստուգումներ էինք իրականացնում, նաև այլ բազաների հետ համադրելով, մասնավորապես կային քաղաքացիներ, որ մեր բազաներով ստուգելով աշխատել են այդ ընթացքում Հայաստանի Հանրապետության, այսինքն գրանցված են եղել Հայաստանի Հանրապետությունում, օրինակ ինչ-որ մի դպրոցում, այսինքն ֆիզիկապես մեր համար դա հանդիսացել է կասկած, որ մարդը փաստացի չէր կարող վերջի 3 ամսով, իսկ փոքր մի քանի տասնակ քաղաքացիների մասն է, այդ նյութերը բոլորը մենք նույնպես տրամադրել էինք Հայաստանի իրավապահ մարմինների միջոցով Արցախի իրավապահ մարմինների։ Այսինքն կարծեմ դրանց մասով քրեական գործեր կար եւ ինչքանի շատ նաեւ մեղադրանքներ, խոսքի հիմնական որը լե գյուղապետերին եւ նաեւ կառավարության որոշումներում Հայաստանի մեր նախարարությունը հիմք է ընդունել Արցախի տարածքային կառավարության կողմից տրամադրվող ցուցակներ, այսինքն մենք փոխանցումներ արել ենք առանց որևէ լրացի ստուգման, բացառապես տարածքային կառավարման նախարարության իրենք էլ արդեն գյուղապետերի կողմից տրամադրվող ցուցակներում, բայց շեղումը բավականին այդ չարաշահ փոքր է եղել, կարծեմ մի քանի 100 ընդհանուր առմամբ 35-38,000 մարդ էր ստացել աջակցություն, ու աջակցությունը միանվագ էր։ Այսինքն, պարոն Ամիջանյանը կարծեմ այդ հարցը բարձրացրեց, սա ոնց որ շարունակություն եղավ, որ ծրագրերը հաստատելուց իրականացվելուց հետո կամ դրանց ընթացքում որոշակի հսկողություն կամ մոնիտորինգ իրականացվել է, այսինքն ստացվում է, որ համ իրավապահ մարմինները, համ դուք, համ Արցախի կառավարությունը զուգահեռ որոշակի ստուգումներ ու շտկումներ կատարել եք ծրագրի մեջ, թե չէ։ Շտկումներ եղել են, որովհետև այդտեղ բավականին լուրջ խնդիր կար, նաև հաշվի առնելով, որ փաստացի այդ գյուղապետարանների եւ այլ այդ բազաներն է չի եղել։ Հիմա մարդիկ ինչ որ մարդ կա հիշելով, ճանաչելով, բայց այսքան փաստացի բազաների մեծ մասը, մասնապես մեծ նաև Հադրութի, այսքան նաև քաղաքային բնակավայրերի բազաները փաստացի գործություն չի ունեցել եւ այդ հիմնավորումները այո հնարավոր է, որ որոշակի նույնիսկ ոչ միտումնավոր թերություններ են իրենց մեջ պարունակել, իհարկե չարաշահումներ նույնպես եղել են, որի արդյունքում մի մասի նկատմամբ կա որոշակի հետևանք իրավական։ Շատ լավ։ Մենք էլ ձեր թույլտվությամբ երկու դիտարկում եմ անում, փորձում շատ կարճ լինել, ընդհանուր այս մեր 2-3 օրվա քննարկումները ամփոփելով։ Իմ տպավորությունը հետևյալն է, որ պարոն Մինասյան ու հարգելի գործընկերներ, մենք վերջին օրերին բանախոսներին լսելով հիմնականում մի հարց կարող ենք ֆիքսել իրար հետ, որի պատասխանը հստակ տրվեց բոլորի կողմից, այդ թվում նախկին եւ ներկա պաշտոնյաների, թե ինչու գումարները փոխանցվել են պետական բյուջեի եւ ոչ թե ծախսերը միանգամից կատարվել են հենց Հայաստան հիմնադրամի միջոցով, թե սոցիալական ծրագրերի մասով, թե առողջապահական ծրագրերի մասով, կարծեմ բոլորի համար պարզ է, որ կան դրա համար խիստ օբյեկտիվ պատճառներ, սկսած ժամանակային խնդրից, վերջացրած դրա իրականացման տեխնիկական բարդություններով։ Այսինքն այն հարցը, թե ինչու գումարները փոխանցվել են պետական բյուջեին եւ ոչ թե Հայաստան հիմնադրամների ծախսերը կատարել, կարծում եմ փակ է, բայց եթե կարիք է, էլի կշարունակեն քննարկել։ Վերաբաշխումների թեմային անդրադառնամ, իհարկե վերաբաշխումներ եղել են, պարոն Ավետիսյանը իր հարցի մեջ նշեց, որ սոցիալական կառավարող հենց սոցիալական հարցերի նախարարության տիրույթում գտնվող որոշ ծրագրերի մեջ էլ վերաբաշխումներն են, բնականաբար այդպես էլ կլինի, բայց ես ընդհանուր ցուցանիշն եմ ուզում ֆիքսել, հա։ Օրինակ 2020 թվականի պետական բյուջեով սոցիալական պաշտպանության ոլորտին նախատեսված եղել 492 միլիարդ դրամի ֆինանսավորում, փաստացի ծախսվել է 546.5 միլիարդ, այսինքն 54 միլիարդ դրամով ավելի ծախսակատարվել փաստացի 20 թվականի ընթացքում միայն, քան նախատեսված էր։ Այսինքն սա նշանակում է, որ միայն վերաբաշխումներով հնարավոր չէ լինի լուծել են խնդիրները, որոնք առաջացել են պատերազմական գործողությունների հետևանքով։ Այդ թվում, չէ, ես չեմ ասում ձեր ասածը ամբողջությամբ, ես ասում եմ, շատ ճիշտ եք դուք ասում, ներողություն, էլի
տեսեք, շատ ճիշտ եք դուք ասում, որ այո, ավելի շատ է ծախսվել, քան նախատեսված է եղել, եւ դրան էլ գումարած նաեւ դիտեղ Երևան, նաեւ 19.8 միլիարդ հիմնադրամի գումարը, բայց ես բոլորովին այլ բան եմ ասում, ես ասում եմ, այս տեղեկանքով, որ տրված է այս ծրագիրը, այսքան միլիոն, որ վաղը մենք որակական գնահատում տանք այս ծրագրի, պիտի իդենտիֆիկացնենք, հիմա երբ որ նայում ես, տեսնում ես, այս այդ չի, էլի, այսինքն եղած ծրագրից X գումար վերցրել են, մեկ այլ ծրագիր են արել, հիմա այս X-ը գրած է ստեղ եղած ծրագրից, պետական բյուջեով հաստատված ծրագրից, որի վրա եղել է գումար, հիմա ծախսվել է կամ թերակատարվել է, վերցրել դրել են, սրա մասին է պարոն Կունյան խոսքը, որ թե չէ որ ընդհանուր անընդհատ մենք տանենք ընդհանուրի տիրույթ, շատ լավ, այդպիսի պարագայում ուրեմն ընդհանրապես մենք անելիք չպետք ունենանք, որտեվ եթե մենք ասում ենք, որ այո, 19.8 միլիարդը ավելի քիչ է, քան 50 միլիարդը, այո, քիչ է, ոնց որ պարոն Աղազարյանն էլ միշտ ասում, բայց եթե մենք հիմա եկել ենք այն համոզման, դուք էլ մեր հետ միասին, որ ծրագիր առ ծրագիր մի հատ նայենք, նաև արդյունավետությունը, ասիականությունը եւ այլ գեղեցիկ բառեր, հիմա այսպիսի իրավ վիճակում մենք պետք է նախ մի հատ հասկանանք, լավ, իրավական հիմք են մարդիկ տվել, ֆինանսների նախարարությունը ծրագրի նպատակագրել, վերջին միջև 100 դրամը միջև վերջի լուման թիվա դրել, հիմա նայում ենք ոչ թիվն է բռնում, ոչ ծրագրի այդ բանը ֆինանսական հոսքեն է բնվում, թե որտեղից եկավ, այսինքն այս խառնաշփոթ իրավիճակում հիմա մենք ինչ անենք, դե թույլ տվեք շարունակենք, մի բան անենք, պարոն Ավետիսյան, ես իմ ասածը ձեր ասածին չի հակադրում ամենևին, իհարկե եթե թվերը իրար չեն բռնում պարստվաբանության, պետք է հասկանալ պատճառը որն է, զուտ ուզում եի ասել, որ եթե նախատեսվածից ավել գումար ածախում, դա նշանակում է միայն վերաբաշխումներով չի լինի, ու սա ձեզ ոչ թե ձեզ է պատասխանում, այլ ասում է, որպեսզի մեր հասարակության համար էլ պարզ լինի, եւ վերջին դիտարկումն էլ անեմ, հա, ինչու մի անգամից Արցախի կառավարությունը չի փոխանցվել, այլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ու մեր բյուջեից հետո գնացել այնտեղ, այստեղ պարոն Արաքելյանը այդ հարցին պատասխանեց հիմնականում, քանի որ ձեր պատասխանից սխալվում ես, ուղղակի հասկացա, որ դա քանի որ ընդհանուր մեծ ծրագրի մի մաս է, ամբողջական ֆինանսավորման այդ մի բաժինը ծրագրի իրականացման ուղղվել այնտեղ, երկրորդն էլ իհարկե լրիվ դուք ազատ եք ցանկացած հարց տալու, բայց եթե մենք հարցերը հանգեցնում ենք նրան, թե ինչու ենք, այսինքն ուզում ենք դրանով որոշակի ակնարկ անել, որ այն միտում կար, որ փոխանցվել անպայման Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կոմերցիոն բանկ չի, որ շահագրգռված լինի, գումարները բերի, պահի, իր հաշվին դրավում, գումար աշխատի, քաղաքական, չէ, եթե մտածում եք, որ քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար ենք անում, այդ լրիվ արդեն այլ հարց է, ինչ վերաբերում է մնացած հարցերին, այդ ձեր նշած այդ տեղեկանքին, ձևակերպումներին, ինչու առանձին տողով չի երևում, կարծում եմ երեք պարոն Ջանջուղազյանը այդ հարցին մանրամասն պատասխանել, բայց եթե կարիք կա, բնականաբար էլի կարող ենք արդեն գործող ֆինանսների նախարարին էլ հրավիրել, լսել, հաշվեքնիչնել, զուգահեռ իր գործանումը, հույս ունեմ, որ իրենք էլ որոշակի հստակություն այս հարցի մեջ կմտցնեն, բայց զուտ այս պահի դրությամբ մեր ունեցած այս ամբողջ ինֆորմացիաները ուզում զուտ ամփոփել, որի հետ բնականաբար կարող եք համաձայն չլինել։ Շնորհակալություն։ Կարծում եմ մենք հետո դրա մասին քննարկում կունենանք, չեմ ուզում պարոն Առաքելյանի ժամանակը դրա ծախսել, բայց ամեն դեպքում, քանի որ թեման դեռ տաք է, այսպեսի մի առաջարկ կանեմ, համել հարց չի պարոն Առաքելյանին, համել հանձնաժողովի անդամներով քննարկելու հնարավորություն ունենանք մտածելու կամ աշխատանքային կարգով քննարկելու, քանի որ պարոն Առաքելյանը նշեց, որ բավական ծավալով, տեսակարար կշռով այդքան էլ մեծ չէր, բայց համենայն դեպս տասնյակ միլիոնների մասին ենք խոսում, ըստ ձեր ասացի, ներքին այսպես կոչված վերաբաշխում ունենք, իմ առաջարկը հանձնաժողովին հետևյալն է, վերցնել Ֆիննախի և կառավարության պատասխանից բխող սոցապ ծրագրերի ցանկը և հարցում ուղարկել սոցապ նախարարություն, ինչի ոչ հիմա պարոն Առաքելյան, որովհետև կարծում եմ, որ չի հիշի էլի ներքին վերաբաշխումները, արդյոք նշված ծրագրերից, քանի որ մեզ ասել են, որ SSS ծրագրերը 52-7-ի մեջ են, էլի չէ վերադառնանք էլ երեկվա վանին քննարկման խնդրումը, արդյոք այս ծրագրերից որևէ մեկով
ներքին վերաբաշխում եղել է թե ոչ, ըստ դրա պատասխանի կամ էլի իրենց կհարցնենք կամ կգնանք նախ ու կառավարություն կհարցնենք, դուք հետ ներքին վերաբաշխումը հաշվի առել եք թե հաշվի չեք առել մեզ պատասխանելուց։ Ահա, նո կարծիք եմ հարցում, էլի ամենայն դեպս քննարկենք։ Մերսի։ Այո, խնդրեմ։ Ահա, Պոմաջան, ձեր ասած մեկնաբանությունը, իմ ասած ներքին նախ ներքին վերաբաշխումները այդ բոլոր որոշումները հրապարակային են եղել, այսինքն կարելի է նայել նույնիսկ ավելի արագ կարող է լինել, եւ մյուս կողմից հնարավոր է, որ այստեղ հիմա ուղղակի որ ասենք թերթենք ծրագրերի մի մասը հնարավոր է չլինեն, ես ներկայացրել եմ պատերազմի հետևանքով առաջացած բոլոր սոցիալական ծրագրերի մասը, որ ներքին վերաբաշխում են եղել, հետաբար ճողակի զուտ մեկնաբանություն ոչ թե պատասխանում, հա ձեր հարցի հասցեատր իրականում Ֆիննախն է, որովհետև այս տրամադրվածի հիմնավորումները թե ինչ տրամաբանությամբ է, այսինքն բացառապես պաուստային ֆոնդով եկած գումարներն են թե չէ, խնդիր չի, բայց իմ նշած մեկնաբանությունը նա էր, որ Արցախ հայության առավել եւս ուղված ծրագրերը, քանի որ այնտեղ վիրավորզին ծառայողների զովածների ընտանիքներին նույնպես ծրագրեր են իրականացվել, դրանց մի մասը այո ներքին վերաբաշխումների միջոցով է իրականացվել, եթե կոնկրետ ծրագրի մասով անհրաժեշտություն կա լրացուցիչ պարզաբանման, պատրաստ եմ դրամադրել։ Ես մեկ հարց ունեմ, Հարն Առաքելյան, այնուամենայնիվ չնայած Հավեցյանի հարցի շրջանակներում փորձեցի լրացնել, բայց ոնց որ չհանդրադարձեց այդ հարցի պատասխանին։ Խոսք գնում է տվյալի մասին, ձեր աշխատած ժամանակահատվածում որոշակի ծրագրեր էիք մշակում, թե հրատապության պայմանավորված եւ թե նաեւ ապագա զարգացումներից ելնելով։ Հիմա այս մի ծրագիրը, որ ասացիք, մինչեւ հունիս ամիսներ նախատեսված, կամ մեկ այլ ծրագիր, մեկ անգամի աջակցություն, այդ քննարկումների ընթացքում կհիշեք, երբևէ եղել է մի այսպիսի մոտեցում, այնպիսի ծրագրեր իրականացնենք, որ մինչեւ այս արավիրքը չմեղմվի, չվերանա, այս ծրագրերը շարունակվեն գոնե։ Ինչի եմ սա կարևորում, որովհետև երբ որ պետությունը, իդեմս Հայաստանի կառավարության, ստանձնում է պարտավորություն, պարոն Թունյան, ձեր եզրահանգումների վերաբերյալ էլ երկու դիտարկում ունեի, դրա համար կուզենայի խնդրել, որ շատ կար, երբ ստանձնում, հիմա ես ավարտեմ դիտարկումը, երբ պետությունը իդեմս կառավարության ստանձնում է պարտավորություն եւ այն վիճակով պայմանավորված, երբ մարդիկ դեռևս գտնվում են այդ արավիրքի մեջ, պարզ է, չէ՞, որ չի բխում ոչ պետության շահերից, երբ որ մի հատ գործողություն է անում ու հետագայում չի շարունակում այդ գործողությունը։ Այսինքն տրամաբանությունը այս ծրագրերի մշակման հիմքում դրված եղել է դա, որ այնպիսի ծրագրեր իրականացնել, որոնք մի կողմից ա հրատապ խնդիր է կարգավորում, բայց մյուս կողմից ինքը շարունակական բնույթ ստանա առնվազն գոնը մինչև այն պահը, երբ որ այդ պայմանները, որոնք ստեղծել են այդ ծրագրի անհրաժեշտություն, դրանք վերանային, թե իրավիճակով պայմանավորված շատ արագ առանց երկար մտածելու, երկար մտածել այս դեպքում ոչ թե վիրավորանք այլ բան էլի, արագ գործելու տրամաբանությամբ ստիպված։ Ներողություն եմ խնդրում, երկու դիտարկումը արագ ասեմ, պարոն Թունյան, նախ առաջինը ես ճիշտ ասած չլսեցի պարոն Առաքելյանի կողմից այդպիսի պնդում, որ չէ, միանշանակ պետք է այս ծրագրերը անպայման կառավարությունը իրականացնել, ասեց մեծ փաթեթի մի մաս է դարձել, հետ մենք ձեր հետ միասին հետագայում պետք է նաև աշխատանքային քննարկման խորհրդակցությունների միջոցով հանձնաժողովի պետք է գնահատականներ տան։ Հա, երկրորդ դիտարկումը հետևյալն է, այնուամենայնիվ մեր մոտ բազմաթիվ հարցադրումներ դեռ կան, ու դեռ ունենք պաշտոնատար անձինք, որոնց հետ պետք է քննարկումներ իրականացնենք, եւ ես կարծում եմ հիմա էլ այդ դիտարկման շրջանակներում չափազանց կարեւոր է, օրինակ մենք այս քանի օրերին անդադ բարձրացող հարցերից մեկը, արդյոք այնուամենայնիվ կառավարությունը, օրինակ երբ որ խոսում են ընդհանուր կացայի մասին, եւ երեկել պարոն Ջանջուղազյանը 124 միլիարդի տրամաբանության մեջ չէր մեզ առաջարկում տեղափոխվել, նաև անկախ փորձագիտական կարծիքներ էլ փորձենք ստանալ, որքանով է համապատասխանում կառավարության գործողությունը Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությանը։ Այո, ես նկատի ունեմ ոչ քաղաքական ուժերից, հա, ոչ կուսակցական, ոչ, չգիտեմ, գուցե
իրար հետ նստենք, քննարկենք, թե եթե կան այդպիսի կառույցներ կամ եթե դուք ունեք այդպիսի անձինք, չէ՞ դա հիմա այս դեպքում մենք հուսով ենք, որ այդ փորձագետները հուսով եմ այս հանրային շահից ելնելով նաև կհամագործակցեն։ Եվ ես երրորդ գնահատումը, այո, կարծում եմ այս փուլում արդեն չափազանց կարևոր լինելու նաև ներգրավել աշխատանքի մեջ հաշվեքնիչ պալատին գոնե մի քանի կոնկրետ ծրագրերի մասով, եթե իրենք ունեն ծրագրային հաշվեքննության հնարավորություններ, միանգամից զուգահեռաբար այդ աշխատանքներն էլ իրականացնեն։ Շնորհակալություն, պարոն Սան, կարևոր հարց եք բարձրացնում։ Ասեք, աջակցության ծրագրերի նպատակը ի վերջո Արցախում բնականոն կյանքի մաքսիմում արագ եւ արդյունավետ վերականգնումն է եղել, որովհետեւ այս աջակցության ծրագրերը սկսելու պահին, նոր պատերազմից մի քան օր հետո Արցախի բնակչությունը փաստացի ընդամենը մի քանի հազար էր, եւ այս նաեւ ծրագրերի շնորհիվ անհամեմատություն չթող չլինի, Արցախում արդեն փետրվար-մարտա ամիսներին փաստացի բնակվում էր 120,000-ից ավել քաղաքացի։ Աջակցության ծրագրերը ընդամենը եղել են կարճաժամկետ խնդիրները արագ կարգավորելու, այսպես ասած, սոցիալական պարենային խնդիրների լուծման միտումն ունեցել։ Այստեղ նաև շատ կարևոր հանգամանք է հաշվի առնվել, որ այս աջակցության ծրագրերը քաղաքացիներին, այսպես ասած, չկապեն պետությունից ֆինանսավորում ստանալու, այսինքն Արցախը չվերածվի Փարոս համակարգի, այսպես ասած, որի ցավոք այդ օրինակը Հայաստանում դեռևս բավականին մեծ թվով ընտանիքներում պահպանվում է։ Հետևաբար այս ծրագրերին զուգահեռ եւ նաեւ քայլ առ քայլ Արցախի կառավարության կողմից հիմնականում իրականացվել են բազմաթիվ ծրագրեր, մասնավորապես եւ նաեւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կողմից Արցախի, ասենք, եկամտային հարկի վերադարձի ծրագիր եղավ աշխատանքի խրախուսման, ընդ որում 2021 թվականին ամբողջովին Արցախի հարկային օրենսդրությունը փոխվեց եւ եկամտային հարկը 13-14% իջավ, շահույթի հարկը 2-3 տարի ամբողջովին զրոյացվել, այսինքն նաև ի վերջո բազմաթիվ ծրագրեր են իրականացվել եւ նաեւ այս բանը շահունակման Արցախում իրականացվել նպատակ ունենալով մարդկանց կարող եկամուտով ապահովելու եւ ոչ թե ուղղակի ֆինանսավորում ստանան։ Վստահ եմ, որոշակի ծրագրեր նաև նպաստել են նաև այսօր, որ այդ քաղաքացիները շարունակում են Արցախում բնակվել, սակայն մի կարևոր խումբ կար, խոսքը վերաբերվում է Արցախի հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր պատերազմի հետևանքով իրենց կացարանները կորցրել են։ Այդ մասով իմ գնահատականը շարունակում է մնալ այն, նաև այդ ժամանակ եղել, որ այդ մարդիկ, հաշվի առնելով, որ նույնիսկ աշխատանքի կամ եկամուտի առնվազն այլ քաղաքացի ների հետ գտնվում են ոչ հավասար պայմաններով, գոնե կացարանով ապահովելու վարձակալության մասով, այսինքն առնվազն լրացուցիչ ծախսեր ունեն, եւ նաեւ դա է ծրագիրը, որ այդ քաղաքացիները պետք է շահունակեն ստանան կացարանի ծախսերի փոխհատուցման աջակցություն այնքան ժամանակ, մինչեւ այդ քաղաքացիները կունենան կացարան Արցախի հանրապետությունում։ Այս պահին, եթե չեմ սխալվում, դեռ որոշակի ծրագրերն ու Արցախում կա այդ ծրագրերը, որ եթե Արցախում բնակվում են որոշակի վարձակալ վարձակալության գումար ստանում են նաև կացարանով ապահովման, թե ամփոփեմ, այո, միտումը նա էր, որ ընդ որում նաև միտումը նաև այն է, որ ծրագրերի իրականացումը աստիճանաբար պետք է տեղափոխվեր Արցախ, որը տեղի ունեցավ, որ Արցախի կառավարությունը տարբեր աշխատանքի եւ այլ խթանման ծրագրերով փորձի վերականգնել միջպատերազմյան սոցիալ-տնտեսական վիճակը։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան, տեսեք, հարգելի գործընկերներ, ես ինչի նաև այս հարցը տվեցի, կապելով նաև մեր գլոբալ խնդրի հետ, Հայաստան համայնքական հիմնադրամի իբրև համայն հայության եւ ոչ միայն համայն հայության, նաև բազմահազար այլ ազգությունների ներկայացուցիչների, կազմակերպությունների աջակցությունը մեր զույգ պետականություններին, այսպիսի ծրագրեր կան, որոնք որ եթե մենք դիտարկում ենք դրա շարունակականության անհրաժեշտությունը, երբ որ հիմնադրամը հանդես է գալիս եւ ինքն է անմիջապես իրականացնողը, սա նաեւ հիմք է, որպեսզի այն արդյունավետությունը, որ մենք գնահատենք, շարունակի հիմնադրամը այս միջոցառումները իրականացնել։ Պարոն Աղազարյան, դրանով է նաեւ պայմանավորված, որ մենք ինչ ենք ասում, եթե կան ծրագրեր, որոնք որ անմիջապեսորեն հիմնադրամը կարող է անել, ինչու բերել հավելյալ օղակ եւ այլ եւ այլն։ Այսինքն այս տեսակետից է նաեւ չափազանց կարևոր, պարոն Առաքելյան, որ մենք
նաև դուք որպես նախկինում պաշտոնավարած եւ պատասխանատվություն ստացած մարդ, ստանձնած մարդ կարողանանք նաև զատորոշել, եթե ծրագրեր կան, որոնք որ անհրաժեշտ է, որ հիմնադրամը շարունակի իր բարի առաքելությունը, հիմքեր ստեղծենք, որպեսզի կարողանա նաև ինքը շարունակաբար իրականացնել դա։ Խնդրեմ, պարոն Պապյան։ Շնորհակալություն։ Ես իհարկե ողջունում եմ, սկզբունքորեն համաձայն եմ, որ ոչ ֆորս մաժորային իրավիճակներում, այլ ստանդարտ իրավիճակներում իհարկե հիմնադրամը ինքը նախաձեռնի ըստեղության եւ գնահատի, թե գումարները հավաքագրված ինչպես պետք է ծախսի եւ շարունակական նաեւ դրա համար դրամահավաքներ իրականացնի։ Բայց տեսեք, դրամահավաքը սա հերթական սովորական դրամահավաք չէ, դա պատերազմով էր պայմանավորված եւ պատերազմի հետևանքների մեղման համար էլ հենց հիմնադրամը ըստ էության աջակցել է կառավարությանը, որպեսզի հետևանքները մեղմվեն։ Եվ երբ որ մենք դիտարկում էինք 132, չէ՞, թե 134 միլիարդ կարծեմ, այդ ծախսային համատեքստում հենց սրա մասին էր խոսքը, այսինքն նպատակը փողը ինչի համար որ հավաքվել է, վերջի վերջում հենց այդ նպատակին է ծախսվել, այսինքն պատերազմի հետևանքներով առաջացած սոցիալական, տնտեսական, ենթակառուցվածքային, առողջապահական ծախսերը, որոնք որ կառավարությունը ըստ էության միայնակ չէր կարող անել, հիմնադրամը կամ շատ դժվարությամբ կաներ, օրինակ գնար պարտ կվերցներ, հա, հիմնադրամը մասամբ իր վրա է վերցրել եւ արել է։ Հիմա ուղիղի եւ ոչ ուղիղի մասով էլի, այստեղ խնդիրը ուրիշ տեղ է, ես կարծում եմ։ Եթե կառավարությունը ինչ որ մի բան է անում, տեսեք, մենք ինչքան էլ ուզենանք այդ 134-ից դուրս գանք, չի ստացվում, որովհետև եթե կառավարությունը անում է ինչ որ մի բան, տեսեք, կառավարությունը օրինակ անում է մի բան, այսինքն իրեն պետք է երկու շիշ ջուր գնել, հիմա ինքը մի շիշի փողը ունի եւ առել է, հիմա երկրորդ շիշն էլ հիմնադրամի փողով է առնվում, հիմա տարբերակ մեկ, մի շիշը կառավարությունը առնի տա, մի շիշն էլ հիմնադրամը միանգամից, դա է արդյունավետ, թե օրինակ հիմնադրամը փողը տա, միանգամից երկու շիշն էլ կառավարությունը առնի։ Ես անկեղծորեն կարծում եմ, որ հիմնադրամը փողը տա, կառավարությունը երկու շիշն էլ առնին, ավելի տրամաբանական է, եւ հենց այս պատճառով է նաև, որ շատ, որ այդ արդյունավետությունը գործել է, որտեղ երբ որ մենք ասում ենք 7 միլիարդ միայն, այդ 7 միլիարդ այդ մի հատվածն է, մի հատ էլ օրինակ, բոլոր ծրագրերի դեպքում կա մի հատ էլ օրինակ 7 միլիարդ, 1 միլիարդ, 500 միլիոն, 10 միլիարդ, որը կառավարությունը այդ այլով չի արել, հա, այսինքն իր միջոցներով է արել կամ ունեցել է, այսինքն այստեղ է, որ ամբողջ տրամաբանությունը անում է, որ այդ առանձին գործելու տրամաբանությունը ինքը անարդյունավետ կլինի, եւ տեսեք, մենք հիմա մի ծրագիր կա, որ ասում ենք, որ ինքը կարար առանձին աներ, այստեղ հիմա տեսեք, էլի երկարելու էր ամեն ինչ, առողջապահության մասով երեք կարծում եմ ինքս գոնե հիմնավորես, թե ինչու պետք է նախարարությունը աներ, հիմա առողջապահության մասով ասենք, հա, ճիշտ է, հիմնավորումները եկեք նախարարությունը անի, սոցապի մասով եկեք, էս, հա, էս մի մասը ճիշտ է հիմնավորումները, բայց էս մի մասը կարա ուղիղ լինի, եկեք էսպես անի, այսինքն այստեղ այդ միասնականության սկզբունքից շեղվելը էլի կարծում եմ մենեջմենթի տեսանկյունից սխալ որոշում կլիներ կառավարության համար, եւ այս եղանակով շարժվելը ինձ, մեզ մեր քննարկումները համոզում են, որ ճիշտ է եղել, սա իմ դիտարկումն է։ Ուզականք են, էլի, չէ, մի վարկյան մնացեք, հա, ես կար, պարոն Պապոյան, միանշանակ չի ձեր ասածը, ինչի մաստով, որովհետև եթե ձեր ասած տրամաբանությունը շարունակենք, տեսեք, հիմնադրամի հիմնական նպատակները սոցիալական են, կառավարությունը ունի սոցիալական քաղաքականություն, որի վրա ամեն տարի դնում է 500 միլիարդ, օրինակ ես տարի ենթադրենք գումար, հիմա եթե այդպես է կառավարությունն էլ անում հիմնադրամն էլ, դե նա եթե միավորումը ճիշտ է երկու շիշի օրինակով, թող հիմնադրամը տա կառավարությանը, կառավարությունն անի, երկրորդ, հա, երկրորդ, հիմա ֆորս մաժորի ժամանակ հիմնադրամը, մենք պարոն Հայկա Կարամյանից իմացանք, որ նաև ինքնա, Արշամյանից ներողություն, իմացանք, որ նաև ինքնա ծրագրեր արել,
Հիմա ինչ այն ծրագրերը, որ ինքն արել է, ասենք, այն հիմնադրամի կողմից եւ իրականացրել է իր նպատակից բխող եւ չի տվել կառավարության այդ բյուջեով չի արել, մի հատ էլ նախարարություն չի գլխին եղել, մի հատ էլ այդ մասին կառավարությունը չի հայտարարել, ասենք։ Հիմա ինչ այն նրանք բան են անարդյունավետ են, ոչ։ Ստեղ մենք ունենք երկու կարևորագույն խնդիր, ամփոփելով ասեմ։ Խնդիր մեկը այն է, որ մենք իրապես իմանանք, որ սա էս են ծրագրերն են, որոնք իրապես ֆինանսավորվել են հիմնադրամի գումարներով։ Մենք չենք ասում հիմնադրամի գումարները չեն ծախսվել, ես ասում եմ կամ համաֆինանսավորվել, որովհետև դեռևս դրան չենք հասել, որովհետև այստեղ թույլ տվեք ասել, մի շարք փնթի բաներ կան առնվազն, որոնք որ լրացուցիչ բացատրության կարիք ունեն։ Եվ երկրորդը, որ շատ կարևոր է, նոր անցնենք նաև արդյունավետության դիտարկմանը, որոշակի գնահատումներ տանք արդեն մեր հայացքով ուղղությամբ կրիտերիաներով եւ այլն եւ այլն, բայց առաջի քայլը չարած երկրորդը չենք կարող անենք։ Հիմա ինչքան որ մենք անցնում ենք երկրորդ քայլին, ասես հետաքրքիր է եւ դա գայթակղիչ է տարբեր բան երևի դիտանկյունից նայելուց, մենք վնասում ենք առաջի քայլի ժամանակին եւ ողջ ցավալով պատճի իրականացումը։ Այս է ամբողջ հարցը, որ կարծում եմ մեր ներուժը է սփռում, մենք պիտի դնենք դրա հետ կապված եւ որպես իշխանական խմբակցության պատգամավորներ կարծում եմ ձեր ձայնը ավելի մոտ է ասում եւ դուք կարող եք ավելի պահանջել, որ մեզ ի վերջո տան այն լիարժեք տեղեկանքը, պատշաճ ձևակերպված եւ ճիշտ, մենք անցնենք այդ երկրորդ փուլի գործին։ Հակառակ պարագայում ասենք մենք անվերջ ենք խոսալու, որովհետեւ այդ որոշումները, որքանով ես եմ հասրել նայել, նաեւ համոզված եմ դուք էլ, որտեւ տարբեր վկայակություններ եղավ, բազմաթիվ խնդիրներ կան, որտեւ հիմքը մեր համեմատության էս բացվածքն է տեղեկանքների։ Այդ համեմատ, ինչքան շատ ես համեմատում, փորձում ես հասկանալ նույն ես տեղեկանքի ֆորմատով եւ տեղեկատվությամբ, այնքան խճճվում ես, պարոն Պապյան։ Ես ձեզ վստահեցնում եմ, քիչ առաջ օգտվեցի առիթից պարոն Աղազարյանին, են մեկ օրինակ ցույց տվեցի, այդպիսի բաները շատ է։ Սա է խնդիրը, կարծում եմ, մեր առաջնային, իմ պատկերացմամբ։ Շնորհակալություն։ Ես ամփոփելով այսօրվա քննարկումը ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Առաքելյանին ժամանակ գտնելու, այցելելու եւ այս բարձրաբանությունների համար։ Պարոն Առաքելյան, հուսով եմ, որ եթե հետագայում էլի հարցեր առաջանան, կհամագործակցենք եւ կգաք քննարկում կանենք նաեւ միասին։ Արգելի գործընկերներ, ես նաեւ մի առաջարկել ունեմ, նկատի առնելով, որ մենք նաեւ ունենք աշխատանքային ձևաչափով քննարկումներ, բազմաթիվ հարցադրումներ կան, որոնք որ պահանջում են աշխատանքային ձևաչափով խորհրդակցությունների, քննարկումների միջոցով ունենալ կամ միասնականություն, կամ հստակ տարանջատում, կամ տարբերակում, իբրև նաև քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, որովհետև նիստերում կատեգորիկ պնդումներ կատարելը ամեն անգամ այդքան էլ ճիշտ բան չի անձնաժողովի աշխատանքների արդյունավետ կազմակերպման տեսակետից։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս հերթական նիստերից հետո ազգային ժողովի անմիջապես աշխատանքային քննարկումներ հրավիրենք, այդ թվում նաև որոշելու համար դեն մեր հաջորդ աշխատանքային շրջանակներում որ պաշտոնատար անձանց ենք հրավիրելու, եթե անհրաժեշտություն ենք տեսնում, ինչ հարցումներ ենք հանձնաժողովի անունից ուղարկելու, կամ եթե հանձնաժողովը համաձայն չի, ապա քառորդ թվով անդամների անունից ինչ հարցումներ ենք ունենալու, եւ ինչպես նշեցի, արդեն բարձրացված մի շարք հարցերի վերաբերյալ փորձագիտական կարծիքներ ստանալու, այդ թվում նաեւ գիտական հաստատությունների կողմից, կրթական հաստատությունների կողմից։ Ես կարծում եմ, սա կօգնի մեր աշխատանքի արդյունավետության բարձրացման։ Շնորհակալություն։ Մեկ հարց։ Օրինակ հրաժարականներ պահանջած լինի